է միավոր։ Ամենաշատ միավորներ հավաքողը կհաղթի, իսկ ամենաքիչ միավորներ հավաքողը վիդեոյի վերջում պարտավոր է կատարել մայրիկիս կողմից պատրաստած պատիժը, որն այս պահին թող մնա գաղտնիք։ Դե ինչ, մենք գտնվում ենք առաջին փուլում եւ ուշադրություն, առաջին փուլում պետք է սարքենք, բարաբանները մտավ։ Փիղ։ Ինչ գույնի է սարքելու փիղդ։ Կապույտ։ Կապույտ։ Ես քեզ չեմ օգնել։ Ինչ գույն կսարքեմ ես իմ փիղը։ Վարդա, չէ՞։ Օրանժ։ Այո, նարնջագույն, այո։ Վերցնում ենք նարնջագույն պլաստիլինը։ Ես կօգտագործեմ նարնջագույն եւ դեղին։ Ախ, հոտ է։ 3 րոպեն գնաց։ Գնացինք, ոտքերն ենք անում առաջինը։ Այսինքն 4 հատ կլոր ա մեզ պետք։ Յա, դու էլ ես իմ տեխնիկայով անում։ Չնայես ինձանից, նայ, զգուշացնում եմ մի բանից։ Սա 1, 2, երրորդ ոտքը։ Սա իր ոտքերն է։ Հիմա ես կպատրաստեմ իր մարմինը։ Ես էլ, հա։ Ու մի նայ ինձանից, դու մի նայ ինձանից։ Ես չեմ նայում։ Նայ, ես չեմ նայում, դու էլ մի նայ։ Չէ, պասի մարմինը կանենք դեղին։ Թե դեղին չանեմ։ Ինչ գույն անեմ մարմինը։ Օ, այս գույնը կանեմ, կապույտ։ Բացում ենք։ Միա։ Էսի ուրիշ կապույտ է։ Պիտի հունցես։ Ավելի ինքը այսպես, հա։ Եթե սիրում ես պլաստիլիներով խաղալ, ապա մեկնաբանությունների բաժնում պլյուս դիր, տեսնեմ շատ եք դուք։ Օրինակ իմ մանկության ամենասիրելի խաղը պլաստիլինով խաղալն էր։ Գժվում էի։ Նույնիսկ խմորով պլաստիլին էի սարքում ու խաղում էի։ Քանի րոպե մնաց։ 2։ Այժմ սարքում ենք ականջները նարնջագույն։ Մի ականջը այսպես։ Մենք ստեղ ի դեպ գործիքներ ունենք, հենց կարիք ունենաս, կարաս օգտագործես։ Օրինակ ինձ պետք է հիմա գրտնակ։ Դանակ էլ ունենք, չէ՞ ստեղ։ Օ, սս բաներ ունենք։ Վաու։ Այս գրտնակն է պետք։ Հիմա մենք կխառնենք մի քիչ սպիտակն ու այս ռոզվին, որպեսզի ստանանք բաց ռոզվի եւ անենք ականջների մեջը։ Արա։ Ճիշտ է, փղի ականջների մեջը բաց ռոզվի է, չէ՞։ Ժողովուրդ, էս ինչ բարդ է այսօրվա վիդեոն, չեք պատկերացնի։ Ես իսկապես մոռացել եմ ոնց եմ պլաստիլինով բաներ սարքում։ Վերջին անգամ մի 15 տարի առաջ էի պլաստիլինով խաղացել ու չեք պատկերացնի ինչ կարգի նոստալգիկ հիշողություններ ա հիմա մոտս արթնացել։ Ականջները արեցինք։ Ահա մեր փղի ականջներն ինչ սիրուն է։ Շատ սիրուն է։ Քեզ սազում է, ես քեզ ասեմ, Ռաֆ։ Շատ սիրուն կլիներ, որ քո ականջները տենց լիներ, այդ գույները պասի։ Այսպես, էլի մի հատ նայեք։ Լայքում ենք այս վիդեոն, եթե սազում է Ռաֆոյին այս ականջները։ Քոն էլ օրանժ են կոն։ Իմը օրանժ, էլի պասի։ Իմ ականջներն էս գույնը լիներ, հա։ Ինչ վատ կլիներ որ։ Ախ, արա մտավ ականջից մեջ։ Սարքում ենք փղի կնճիթը, ավելացնում ենք կնճիթը։ Իմ կնճիթը արդեն դրել եմ եւ մնում է ականջները սարքեմ, իսկ դու։ Ինձ մնում է աչքերը սարքեմ, բան չմնաց։ Աչքերի համար վերցնում ենք սպիտակ, ավելացնում ենք մի աչքը, այժմ երկրորդը։ Այժմ անհրաժեշտ է սև պլաստիլին բացում ենք, որպեսզի աչքի փոքր կետիկները սրանով անենք։ Ես ավարտեցի իմ փիղը պատրաստելը, եկեք սպասենք Ռաֆոյին։ Ես ուղղակի վստահ եմ, որ այս փուլում ես եմ ստանալու միավորը, ավելի քան վստահ եմ։ Մի նայ ոնց են սարքում փիղ, հա, հերիք ա դաղալություն անես դու էլ։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք իմ փիղը ոնց ա եղել։ Ասեք ինչ իդեալական ա։ Արա ես հպարտ եմ իսկապես ինձանով։ Արա շատ սիրուն ա։ Ես նաև ավելացրեցի այդ փղոսկրները։ Այո։ Չէ, ես փղոսկր չեմ ուզում։ Իմը ձագուկ փղիկ ա։ Իսկ ձագ փղերը չունեն փղոսկր։ Խնդրում եմ ստեղ նայեք, սա իմ սարքած փիղն ա։ Ասեք ինչ բոմբ ա եղել։ Հիմա նայեք Ռաֆոյինը։ Խնդրեմ, սա էլ Ռաֆոյինն ա։ Այժմ ներս ենք հրավիրում։ Բարաբանները կրկին այստեղ մտավ իմ մամային։ Մամա արի, արի որ տենանք ում ես տալիս միավորդ։ Հիմա նայ, սա իմն ա, սա Ռաֆոյինն ա։ Ում փիղն ա ավելի սիրուն։ Անկեղծ, ումն ա ավելի սիրուն։ Հնում ես տալի միավորդ, մենակ անկեղծ, խնդրում եմ։ Միավորը տալիս եմ Ռաֆոյին։ Ռաֆոյին։ Կնճիթները ոնց որ լացի, ոնց որ աչքերի կողքից եկի։ Փղոսկրերը դու չես նկարել։ Իմը, բայց իմը ով ա ասում, որ իմ մեծ փիղ ա, իմը փղի ձագ ա, իսկ փղի ձագերը չունեն փղոսկր։ Բայց մի հատ իմ ականջները նայ։ Իա, էլի իմ ականջները նայ։ Լուրջ Ռաֆոյին, անկեղծ։ Ռաֆոյինն ա սիրում։ Արա լավ, արա։ Այս փուլում միավորը ստացավ Ռաֆոն։ Հաշիվը դարձավ 1-0։ Շարժվում ենք դեպի երկրորդ փուլ։